Քանի որ նաև ըստ էության ես կարծում եմ նաև հավուր պատշաճի դա չի մատուցվել մեր մամուլում, նաև ընդհանուր առմամբ մեր հասարակությանը չի տեղեկացվել, ես կուզեմ կարևորեմ հատկապես Վերջին պայմանագիրը, որը կնքվել է Հայաստան և Իրանի միջև, կապված գազային, գազի և էլեկտրաէներգիայի, որը մինչև նախ առաջինը, մինչև 2030 թվականը երկարացրել ենք, և երկրորդը ըստ էության փաստացի մենք ունենք հնարավորություն պայմանավորվածություն կրկնապատկելու այդ ծավալները։ Ինչը հատկապես կարևոր է Հայաստանի էներգետիկ անվտանգության և թերապես այդ էներգետիկ պաշխվածության դիվերսիֆիկացիայի տեսանկյունից եւ սա շատ կարեւոր քայլ է եւ ես կարծում եմ դա պատմական փաստաթուղթ է ստորագրվել, որի մասին մենք այդպես քիչ ենք խոսում, բայց դա շատ կարեւոր ու առանցքային փաստաթուղթ է։ Պարոն Քերոփյան, շնորհակալություն պատասխանների համար։ Դուք նշեցիք 25 տարի այդ հարցը չի լուծվել, ես ասեմ, որ ավելի քան 25 տարի չի լուծվում նաև Վրաստանից դեպի Ռուսաստան գնացող Աբխազիայի վրայով անցնող երկաթուղու հարցը, իհարկե այստեղ աշխարհաքաղաքական խնդիրներ կան, հասկանալի է, բայց դուք ինչ պատկերացում ունեք, իրատեսական համարում եք, որ առաջիկայում հնարավոր լինի այդ երկաթուղու գործարկումը։ Իհարկե այս խնդիրը շատ ավելի քիչ է մեզնից կախված, որովհետև երկու երկրների հարաբերություններին վերաբերում ավելի շատ։ Մենք անկեղծ ասած ժամանակ առ ժամանակ շոշափում ենք այս հարցը, թե արդյոք ինչ-որ փոփոխություններ կան մոտեցումների մեջ։ Կարող եմ ասել, որ այս պահին ասել, որ իրավիճակը բավականին տաք է, որպեսզի սկսել բանակցություններ, այդպես չի։ Այսինքն մեր վերջին քննարկումները, որը մի քանի շաբաթ առաջվա անկեղծ ասած, ցույց է տալիս, որ այստեղ պոտենցիալ չկա, մեծ պոտենցիալ չկա, որովհետև ընդհանուր միջավայրը այսօր տրամադրող չի, որպեսզի մենք և մեր երկու հարևան երկրներ, Վրաստանը և Ռուսաստանի Դաշնությունը, միասին կարողանանք այս հանգույցը քանդել։ Շնորհակալություն։ Ակալություն, ես մի շատ կարճ դիտարկում անեմ։ Դուք խոսեցիք առևտրային ներկայացուցիչների մասին, այդտեղ էկոնոմիկայի նախարարությունը, կարծեմ դուք եք, չէ՞, նշանակում հենց ԱԳՆ-ի հետ համագործակցելով, հա, վարչապետն է, բայց ձեր կարծիքի հիման վրա։ Առաջադեմ։ Հիմա տեսեք, ունենք իրավիճակ, երբ փաստորեն մի առևտրային ներկայացուցիչը, տվյալ դեպքում Իրանի Իսլամական Հանրապետության առևտրային ներկայացուցիչը, մենք կարող ենք փաստել, որ անձից ելնելով, նաև անձի գործունեությունից, որովհետև ես ձեր խոսքից այդպես հասկացա, մենք ունենք ձեռքբերումներ այստեղ առևտրաշրջանառության հետ կապված։ Իսկ ասել ինստիտուտի։ Շատ լավ, այդ դեպքում մենք ընդամենը մի քանի երկրում ունենք առևտրային ներկայացուցիչ, երկու, երեք երևի, Չինաստանում, Իրանում և երրորդ երկիր, այս պահին չեմ կարող հիշել։ Ինչի մենք այս ինստիտուտը չենք զարգացնում և ինչի մենք չենք շեշտադրում և ինչի մենք չենք խրախուսում, որովհետև հիմա դուք փաստեր նշեցիք, որը ինձ շատ ուրախացրեց։ Վերջերս նաև մենք այց ենք կատարել Իրանի Իսլամական Հանրապետություն և այնտեղ ի թիվս մեր մյուս դիվանագետների պաշտոնյաների մենք տեսանք, որ այո, ձեր առաջարկած առևտրային ներկայացուցիչը ինչ-որ շրջանակներում շատ լավ տիրապետում է իրավիճակին։ Եթե մենք այս ինստիտուտի էֆեկտիվությունը տեսնում ենք, ինչի չենք ավելացնում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Ես ասեմ, որ այսօր երրորդ, ոչ թե շատ, այլ բավականին լավ աշխատող մեր ներկայացուցիչը, դա առևտրի համաշխարհային կազմակերպությունում մեր ներկայացուցիչն է, ԱՀԿ ներկայացուցիչը, և պետք է նշել, որ որոշ երկրներում մենք ունենք հասարակական հիմունքներով հաստիքներ, որոնք այս պահին թափուր են։
Հիմա այս խնդիրը մենք հիմա այսպես ասենք գտնվում ենք ռեֆորմի մեջ եւ մեր ԱԳՆ-ը եւ մյուս գործընկերների հետ փորձում ենք վերակազմավորել այս ինստիտուտի թե աշխարհագրությունը, թե իր բովանդակությունը։ Պետք է նշել, որ մենք նաև ունենք բավականին մեծ պոտենցիալ, չիրացված պոտենցիալ դեսպանատների հետ աշխատանքում եւ այսօր մենք փորձում ենք ոչ թե ստեղծել եւս մի ինստիտուտ, այլ արդեն եղած ինստիտուտների հետ ձևավորել ճիշտ եւ արդյունավետ համագործակցություն։ Այս առումով պետք է նշել, որ չեմ կարող ասել բոլոր դեսպանների հետ, բայց մի շարք դեսպանատների հետ արդեն ձևավորվել են շատ սերտ աշխատանքային հարաբերություններ եւ մենք ընդհանուր առմամբ կարծում ենք, որ ըստ էության յուրաքանչյուր դեսպանատուն պետք է ունենա որոշակի պլան, տնտեսական պլան աշխատանքի համար եւ այդ առումով եւս աշխատանքներ ենք տան, որպեսզի գոնե այն երկրները, որտեղ մենք ունենք դեսպանատուն, իմանանք, որ այ ոնց որ մենք հիմա խոսեցինք թիրախների մասին, թե որ երկրի հետ ինչ առևտրաշրջանառություն պետք է ունենանք, այդպիսի պլան նաև ունենանք յուրաքանչյուր երկրի վերաբերյալ այդ դեսպանատան հետ աշխատանքում։ Եվ կարող եմ ասել, որ որոշ երկրներում, այսպես կարող եմ Կանադան, Իտալիան, ԱՄՆ-ն նշել, որ Ռուսաստանի դաշնությունը, որտեղ որ մեր աշխատանքը բավականին սերտ է, և մենք կարողանում ենք արդեն այդպես պրոյեկտներ քննարկել, առևտրաշրջանառության վերաբերյալ քննարկումներ ունենալ եւ այլն, հա, այդ առումով կարծում եմ, որ մինչև շտապելը ստեղծել առևտրային ներկայացություններ, պետք է փորձել որոշակի ակտիվացում, ակտիվ աշխատանքի ինստիտուտ ձևավորել դեսպանատների հետ։ Ես վերջերս մեր կառուցվածքային փոփոխությունները, որ այսինքն էկոնոմիկայի նախարարությունը, այնտեղ հատուկ բաժին ստեղծեցինք, որը պետքա, որի աշխատանքը հիմնականում դեսպանատների հետ է լինելու եւ առևտրային ներկայացուցիչների, եւ ուղղվածա այդ երկրների հետ, որովհետեւ ըստ էության մենք դեսպանատներ բացել ենք այն երկրներում, որոնց հետ մեր առևտրաշրջանառությունը, կազմում մեր ընդհանուր առևտրաշրջանառության, ասենք, նույն եթե Թուրքիան չհաշվենք, ասենք 95%-ից ավելը, հա, որովհետև Թուրքիայի հետ ունենք բավական մեծ առևտուր, բայց չունենք որևիցե ներկայացություն։ Եթե այդ կտորը դնենք մի կողմ, ապա մեր դեսպանատներով ծածկված աշխարհագրությունը Հայաստանի արտաքին տնտեսական առևտրաշրջանառության 95%-ը ծածկում է։ Եթե մենք փորձենք այդ դեսպանատների հետ պլան դնել, առևտրաշրջանառությունը աճեցնելու վրա նոր ծրագրեր, ընդհանուր առմամբ մենք դիտարկում ենք առևտրաշրջանառություն, տեխնոլոգիական տրանսֆեր, այսինքն նոր տեխնոլոգիաների ձեռքբերում եւ ներդրումներ։ Այս երեք ուղղություններով է մեր աշխատանքը, տեխնոլոգիաները ասելով թե գիտական, թե հենց տեխնոլոգիական ի նկատի ունենք, ասել մեր խոսակցությունը ցանկացած երկրի հետ, առևտուր, ներդրումներ, տեխնոլոգիաներ, այս երեք թեմաներով։